Շնորհակալ եմ, ես սա հարցերի պատասխան։ Վարչապետը գիտեմ, անկախության մասին է խոսում, եկեղեցու չուլաններում անկախություն։ Չէ, բայց Արի Տիգրան, Վարդանյան, այսինքն միայն պատգամավորների համար է։ Այո, Ջորջան, Մանկապղծության, եկեղեցու չուլաններում մանկապղծության մասին վարչապետի կինը հայտարարում է։ Ինչ վարույթ չեք նախաձեռնում, այսպես է պայքարում մեր երկրում կոնկրետ։ Երկրի առաջին դեմքի կինը հայտարարություն է անում։ Մենք որ մասով ենք գնալու։ Հա։ Վարչապետի ընտանիքի հայտարարությունները ինչ ընթացք են ստացել։ Ինչ ընթացք են ստացել։ 2024 թվականին հարցերին պատասխանել, հա։ Ես հանձնեմ ոներ։ Օրինակ պատասխանել այն հարցին, երբ որ Նիկոլ Փաշինյանի տիկինը հայտարարում է, որ հոգևորականները մանկապղծությամբ են զբաղված, Չուլաններում եկեղեցի։ Մի րոպե հələ։ Իսկ դուք որպես իրավապահ առանցքային Ջորջան, ինձ հարց չունեք։ Չէ, մենք պարոն Վարդանյան, մի միջամտեք։ Շնորհակալ եմ ձեզանից, կներեք։ Ես այսօր Ձեզ թույլ չեն տալիս, ձեզ թույլ չեն տալիս Փաշինյանների ընտանիքի հետ կապված խոսել։ Արգելել են ձեզ խոսել Փաշինյանների ընտանիքի։